Հարգելի լրագրողներ, հասկանում եմ, որ մեր հանրությանն էլ շատ հետաքրքիր տարբեր հարցերի պատասխաններ դեպքի կապակցությամբ, բայց կա քրեական վարույթ, տեղեկացված եք ազգային անվտանգության ծառայության կողմից տարածած հաղորդագրության մասին, դրա համար որևէ մանրամասն, որը որ մասնագիտական գործունեության արդյունքում մեզ կարող է հայտնի լինել կամ հայտնի է, մենք այս պահին ձեռնպահ ենք մնում որևէ մեկնաբանություն տալուց, միայն կարող եմ ընդհանուր սխեմաների մասին խոսել, այսինքն ինչպես է հետևել եմ մամուլում քննարկումներին, ինչ տարբերակներ են առաջադրվում եւ այլն։ Եթե որևէ երկրից ապրանքը ըստ ուղեկցող փաստաթղթերի պետքա տեղափոխվի մեկ այլ երկիր վերջնակետ, դա նշանակում է տարբեր բաներ։ Հիմա նայեք, տարբեր երկրների մաքսային մարմինները մշակում են ռիսկերի համակարգեր, ալգորիթմներ, որի հիման վրա պետքա վերհանեն, թե որ կոնտեյներն են կամ որ բեռնատարն են ստուգում։ Բնականաբար դրա մասին գիտեն նաև Մաքսանենք ճանապարհով այս կամ այն ապրանք տեղափոխող ընկերությունները եւ իրենք կիրառում են տարբեր մեխանիզմներ, ինչպես Մաքսային մարմինները մտածում են, թե ինչ ալգորիթմներ գրեն, որ առավել թիրախային հսկողություն իրականացնեն, այնպես էլ Մաքսանենքերը ուղեկցող փաստաթղթերում ինչ տվյալներ նշեն, որպեսզի հնարավորս խուսափեն։ Այսինքն, եթե վերջնակետ նշվում է որևէ երկիր, այդ երկիր կարող է հասնել նաև բացի հենց փաստաթղթում նշված ապրանքի զորը փաստացի տեղափոխվում է, կարող է տեղափոխվել թե Մաքսանենք ճանապարհով արկա ապրանք, կարող է նաև ճանապարհին կորել այդ ապրանքը։ Դա մի բան ճիշտ ենք, ներողություն էլ մի բան հասկանանք, ԱԾ-ի հաղորդագրություն, Ալեք ջան, մենք հարցստանն ուր ենք։ Ես քանի որ զուգահեռ եք տարի, խնդրեմ դուք հարցը տվեք, հետո ձեր հարցին պատասխանեք։ Մենք երեք գրեցինք, մենք տեղեկություն ունենք, որ ՊԵԿ-ի մաքսային ծառայությունը դեռ մայիսի 11-12-ին շներով հատուկ գործողություն իրականացրեց ստուգումներ մաքսային պահեստներում եւ թեպետ ձեր հաղորդակցությամբ նշված չէր, բայց մեր տեղեկությամբ հենց դա եք դուք փնտրել եւ տարօրինակ է, որ դրանից մոտ մեկ շաբաթ անց ԱԱԾ-ն է հաղորդակցությամբ հանդես գալիս նմանատիպ։ Հիմա ԱԱԾ-ն ուզում է իրեն վերագրել այս բացահայտումը, թե ՊԵԿ-ը ժամանակին իհարկե թե ՊԵԿ-ը ժամանակին բացահայտել էր մաքսային մարմինները եւ վաղուց գիտեք այս տեղեկությունը։ Արգենի գործընկերներ, ես կրկնում եմ այն պատասխանը, որը տվեցի առաջի հարցի դեպքում ձեր հարցի մի մասի հետ կապված, հաջորդ հատվածի հետ կապված, թե ինչ էին կանում 11-ին 12-ին, գիտեք, որ թե թմրանյութերի ծավալը օգտագործման ամբողջ աշխարհում եւ նաեւ Հայաստանը բացառություն չի ցավոք սրտի ավելացել է, եւ մենք ոստիկանության հետ նախապես մշակած ծրագիր ունեինք, թե ինչպես մեկ օրվա ընթացքում իրականացնենք հատուկ հսկողություն, այսպես համատարած հսկողություն իրականացնելով մաքսային հսկողության գոտիներում, որպեսզի հնարավոր մաքսանենգության դեպքերը բացահայտենք, եւ այդ գործողությունը, այս գործողության ձեր նշած բացահայտման հետ կապ չունի, ձեր նշած դեպքի հետ կապ չունի, մենք իրականացրել ենք ոստիկանության հետ համատեղ նախապես մշակված ծրագրով գործողություն, թե ամսաթվերի մասով որևէ ոչ որտեղ ոստիկանության հետ էինք այդ ծրագիրը մշակել։ Չէ, հաղորդագրությունը դուք այլ հաղորդագրության մասն եք խոսում, մենք այլ հաղորդագրության, եւ նշեմ, որ առհասարակ թմրանյութերի հայտնաբերման հետ կապված շատ հաճախ մենք հրապարակայնություն չենք ապահովում, նկատի ունենալով, որ հայտնաբերումից հետո հետևում են այլ գործողություններ, եւ պետական եկամուտների կոմիտեի կողմից վերջերս եւս բավականին նշանակալի դեպքեր կան բացահայտված, որի մասին առաջիկայում որոնք ներկայացնեն ներմուծող այդ բանանը։ Ես նույն պատասխանը պետք է տամ, ինչ որ առաջի հարցի դեպքում։ Պարոն Պատասյան, կարող եք դուք ավելի հասկանալի ձևով այս հսող հեքստատիտումին բացատրել, ինչպես է հաջողվել 1 տոննա կոկային վերել Հայաստան, ինչպես չի կարողացել ՊԵԿ-ը դա կանխել, եւ արդյոք այս բացահայտումը արել է ազգային անվտանգության ծառայությունը, թե դրան նպաստել է նաեւ ՊԵԿ մաքսանենության դեմ պայքարի գլխավոր։ Եվ սա ենթադրում է ըստ էության, որ դուք ես կրկնում եմ, ես Ժորժ ջան, կրկնում եմ առաջին հարցի պատասխանային կոմպոնենտների մասով ձեր հարցադրման, որին արդեն անդրադարձել եմ, ինչ վերաբերվում է թե ինչպես է ընդհանրապես տեղի ունենում եւ այլն, այսինքն ամբողջ աշխարհը ողողված է թմրանյութերով, եւ բնականաբար այդ թմրանյութերը հայտնվում են տարբեր շուկաներում մաքսանենք ճանապարհով,
անցնելով մաքսային հսկողության կետեր կամ շրջանցելով մաքսային հսկողության կամ շրջանցելով մաքսային հսկողության գոտիները, այսինքն անպայման չի, որ մաքսային հսկողության գոտով գոտիով մաքսանենք ապրանքը մտնի, մնացած մասով քրեական մնաց իհարկե կարող է ճանապարհ, օրինակ Իրանի հետ Հայաստանի Հանրապետության սահմանապահ կա, դեպքերի մեծամասնությունը ռուս սահմանապահների կողմից է հայտնաբերվում, որտեվ օրինակ նետում են գետի վրայով թմրանյութը կամ դրոնով տեղափոխում են եւ թողնում են այնպիսի գոտում, որտեղից իրենց հանցակիցները այստեղ կարող են վերցնել։ Այս բացահայտումը կապ ունի ձեր ասածի։ Այս բացահայտման հետ կապված ես նշեցի, որ կա քրեական վարույթ ազգային անվտանգության ծառայության վարույթում, եւ ես լիազորված ԱԱՀ-ն իր հաղորդակցությամբ նշել է։ Այնքան ինչքան ինքը նշել է, ես դրան ավելացել եմ բացահայտել։ Իսկ զգոնե դուք եք ստուգում արել։ Ակելի գործընկերներ, ոչ, ես նշեցի, որ 11-12-ի գործողությունը կապ չի ունեցել այս դեպքի հետ։ Մնացածը ազգային անվտանգության ծառայությունը, եթե հարկ կհամարի, հետո մեկնաբանել կմեկնաբանի։ Կասկածներ կան, պարոն Բադասյան, որ առանց իշխանության բարձագույն օղակների հովանավորչության կամ իմացության այս ամենը տեղի չի ունենա, այսինքն որևէ մեկը ռիսկ չեր անի նման քայլի գնալ, այն էլ օթանավով վերել Զվարթնոցի մաքսային այդ հսկողության գոտիով անցկացնել մտցնել Հայաստան։ Զվարթնոցի մաքսային հսկողության գոտին չի անցկացած։ Օթանավով չի։ Օթանավով չի գալու։ Լավ, դուք եթե փորձում եք մանրամասների դեպքը։ Չէ, լավ, որ այլ ճանապարհով։ Ոչ, բնականաբար չէ, Զվարթնոցով չի եկել, դա բացառված է, ինչ վերաբերում է իշխանության ներկայացուցիչների ներգրավմանը, դա բնականաբար շահարկումներ են, էլի եմ ասում, այսօր ամբողջ աշխարհում թմրանյութերի դեմ պայքարը մարտահրավեր է, եւ ամենա ցավալին նա է, որ Հայաստանում արդեն հայտնվում են այնպիսի թմրանյութեր, որոնք խիստ մահաբեր են, եւ այդ հայտնաբերումների հետ կապված արդեն պետք է մտածենք մենք մեր կարողությունները ինչպես ենք զարգացնում, աշխարհն էլ է իր կարողությունները զարգացնում, եւ ես կարծում եմ, որ հայտնաբերումը կարեւոր է։ Իշխանական մամուլում Միրան Պողոսյանի անունը շրջանառվեց, ինքը հայտնի է, որ բանանի հարգելի գործընկերն է, չեմ կապ ունի թե չէ, հերքեք կոնկրետ դեպքի հետ կապված, ոչ ընկերության անուն, ոչ իրական շահառուի անուն, եթե նույնիսկ ինձ հայտնի լինի, ես չեմ մեկնաբանել։ Իսկ մի տոննան են 3 տոննայի շահառնակություններ, դա էլ քանի որ կարող է կապ ունենալ ազգային անվտանգության ծառայությունը, էլ եմ ասում, եթե ինչ որ փուլում կարող է մանրամասները։ Պարոն Բադասյան, հանրապետության ոչ հատվածում է դա հայտնաբերվել, պետք այդ անձը։ Անկեղծ եմ ասում այդ հարցի պատասխանը ես չունեմ։ Այսինքն կներեք անձը, կներեք մի օգտուն չի անձը, կներեք հայտնաբերումը, ոչ անձը, այդ մեքենան պետքի է համապատասխան մաքսային հսկողության գոտիով անցնել, թե ոչ։ Ենթադրաբար կարող է անցած լինել, ենթադրաբար այո, իսկ ինչ վերաբերվում է հետագային, արդեն ազգային անվտանգության ծառայությունը կներեք, եթե անցել ենք, չի բացահայտել։ Քիչ առաջ ասացիք, չի անցած ձեր հսկողությունը։ Ես նման բան չեմ ասել։ Ուզում եմ հասկանամ, մապեք մաքսավորների ազդեցության տիրույթից դուրս է գտնվել այդ նորը բացահայտվել, թե արգելի գործընկերներ, ես տեղեկություն այդ դեպքի հետ կապված մանրամասներին չեմ տիրապետում, որովհետև քրեական վարույթում նյութերի գաղտնիություն կա, եւ տվյալ մարմինը ինքը ինչ տեղեկություն համարի, որ արդեն հանրությունը կարող է իմանալ, դա կտա։ Իսկ եթե առհասարակ հարցնում եք, օրինակ մաքսային հսկողության գոտում կարող է հայտնաբերվել, չի կարող հայտնաբերվել, հիմա դուք բոլորը տեսել եք Գվարդիա դե Ֆինանսայի տրված հաղորդագրությունը, թե իրենք ինչ են կիրառել, ինչ դատայի հիման վրա են դուրս եկել երկու կոնտեյների վրա, եւ այդ երկու կոնտեյների հետ կապված ինչ գործողություն են արել։ Իրենց տարածած հաղորդագրության մեջ իրենք 78 տոննայի մեջ հայտնաբերել են 27 տոննա կոկային տեսակի թմրանյութ, կիրառելով բարդ ժամանակակից սկանավորման տեխնոլոգիաներ եւ օգտվելով շների օգնությունից։ Այսինքն մենք սկաներներ բնականաբար ունենք, շներ բնականաբար ունենք, օպերատիվ ինֆորմացիա բնականաբար ունենում ենք, որ դեպքում որ հայտնաբերում ենք անպայման հաղորդագրություն, եթե արդեն դա կարելի է հանրայնացնել, թողում ենք։ Հիմա արգելի գործընկերներ, ինչի, այսինքն պաշտոնակությունը ինչի համար տեղի ունենա։ Լավ չեն աշխատել, համագործակցությունը եղել ենթադրյալ։ Եթե պարզվի, որ օրինակ այնպիսի հսկողություն պետք է իրականացվեր, որ այդ հանգամանքներից բխելով ակնհայտ էր, որ դա պետք է իրականացվի, բնականաբար կլինեն հետևանքներ, բայց ես այս պահին նկատի ունենալով ապրանքի տեսակը, ապրանքի քանակը, մաքսային հսկողության ձևերը,
ռապիսկան հսկողության առանձնահատկությունները եւ այլ առանձնահատկություններ այս պահին չեմ տեսնում եւ այլ մանրամասներ չեմ կարող։ Ո՞վ է դաբերը։ Գոնե նշվում է, որ առանձնահատկություններ կան։ Նույնիսկ ունենամ նման տեղեկություններ, ես իրավասու չեմ եւ էթիկապես ճիշտ չի այլ մարմնի վարույթում գտնվող գործը որևէ մեկնաբանություն դարձնել։